Չգիտեմ, հասան համայն կապետերի ճշտումները ասոցիացիան ուշխանության կողմից հասան նաև Երևանի քաղաքապետին, այսինքն իրենց թիմակցին։ Եվ այս դրսևորումները, որ նրա նկատմամբ, այսինքն գործի անում, այս չի անում, հիմնավորումները, որոնք որ դրվել են ըստ էության անվստահություն հայտնելու հիմքում, ինչքանով են հիմնավոր։ Շնորհակալություն։ Դուք նկատեցիք, որ ես խորհրդարանում բարձրացանեցի տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններից հետո Հայաստանում ստեղծված խայտառակ վիճակի մասին։ Ակնհայտորեն քաղաքական ռեպրեսիաներ են սկսվել բոլոր այն տեխնացուների եւ այն ընտրված ավականիների նկատմամբ, որոնք որ մերժում են ԿՊ-ի հետ ցանկացած համագործակցություն եւ բոլոր այն համայնքներում, որտեղ որ 50+ չի հավաքել քաղաքացիական պայմանագրի կուսակցությունը, բոլոր այդ համայնքներում ավականիների վրա ակնհայտորեն ճնշումներ են եւ զարմանալի զուգադիպությամբ բոլոր տեսակի քրեական գործերի հարուցումը հիշել են հիմա եւ քրեական գործեր են հարուցում տեխնացուների, ավականիների, ընտրված ավականիների եւ համայնքապետի պոտենցիալ տեխնացուների նկատմամբ։ Այն բանից հետո, երբ հայտնի է դառնում, որ այդ մարտը պիտի դառնա համայնքի ղեկավար, վերջին դեպքը Վանաձորն է։ Վանաձորի պոտենցիալ քաղաքապետի նստեցան կալանա ձերփակալել են եւ չի բացառվում, որ նաեւ երկամսյա կալանքի կգնա, եթե այս տրամաբանությամբ շարունակվի։ Քիչ առաջ կարդացի, որ նաեւ նրա տեղակալին են պատրաստում, այսինքն նրա երկրորդ համարին են պատրաստվում ձերփակալել, դա նշանակում է, որ ամեն ինչ արվում է, որպեսզի քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ ձայները նույնականանան։ Կհիշեք, Վարդենիսում տեխնացուն պատո քաղաքապետի կալանավորված է, մյուս տեխնացուի կնոջը գիշերով բերման ենթարկեցին եւ քրական գործ են հարուցել նրա նկատմամբ, այսինքն ակնհայտ է, որ այնինչ մերժում էր այս իշխանությունը, հերթով իրականացնում է եւ շատ ավելի վատ դրսեւորումներով։ Վերադառնալով արդեն ձեր հարցին Երևան համայնքին, ես ուզում եմ արձանագրել, գոնե իմ ունեցած տեղեկությունով ձեզ հետ կիսվել, հետո նոր արձանագրել իմ մտահոգությունները, ես գիտեմ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության եւ Հայկ Մարությանի միջեւ եղել է այսպես միջնորդավորված պայմանավորվածություն, որ մինչեւ դեկտեմբեր քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը հանդուրժում է Հայկ Մարությանին եւ դրանից հետո նա պետք է հեռանա։ Կարծեք թե ինչ որ բան այն չէ այդ պայմանավորվածության մեջ, որովհետեւ ըստ խորհրդարանի կուլիսներում պատտվող տեղեկությունների դա տեղի է ունեցել Սուրեն Պապիկյանի եւ Հայկ Մարությանի միջև, ըստ երևույթին ինչ որ բան խախտվել է եւ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սկսեց ռեպրեսիաներ նաեւ քաղաքապետի նկատմամբ, բայց ես ուզում եմ նաեւ մենք հիշենք, որ Երևանի քաղաքապետն այն մարդն էր, որ Հայաստանում ապելության խոսքի հիմնադիրն է եւ Սև ու Սպիտակի ջրբաժանի հեղինակը, ու ես չեմ կարող մոռանալ, ու ինչքան էլ հիմա փորձում են հերոսացնել Հայկ Մարությանին, որևէ կերպ չեմ կարող տեղավորվել այդ գաղափարի մեջ, ինչու, որովհետև նախ նա Հայաստանի քաղաքական դաշտ ներմուծեց Սև ու Սպիտակի գաղափարը, որը որ ամենաանընդունելին է եւ դա դարձավ գերեզմանափոր հենց մեր երկրի համար, ու Սև ու Սպիտակի արդյունքում մենք ունեցանք հայտարարական ձախողումներ։ Եվ երկրորդ, ես Հայկ Մարությանին չեմ համարում լավագույն քաղաքապետերից, որովհետև ես ուղղակի չեմ հիշում մի բան, որ Երևանում մի հետաքրքիր կառույց, շենք, շինություն, նորություն, որ կարող է մայրաքաղաքում մենք մատնացույց անենք, ասենք այ հետհեղափոխական Երևանը այսպիսի փոփոխություններ արձանագրեց։ Ես Որդը փոսում է պատրաստ, հետո չի շփվել Մարությանը այլևս իշխանության հետ։ Խարոզարշավին չի մասնակցել։ Պաճառները ես տարբեր պաճառներ, ենթադրություններ կարող եմ հայտնել, բայց բնականաբար չեմ կարող հիմնական պաճառի մասին տեղյակ լինել։ Ըստ երևույթին անհասկացվածություն է տեղի ունեցել եւ այդ անհասկացվածությունը ստեղծել է անջրպետ, բայց դա բացարձակ չի նշանակում, որ պետք է հիմք դառնա նա նկատմամբ նման վերաբերմունքի։ Սա նշանակում է, որ իշխող ուժը հստակ ունի քաղաքական նպատակ, ով իրեն չի ենթարկվում այնպես, ինչպես իրենք են պատկերացնում, կամ հլու հնազանդ չէ, նրանք պետք է հեռանան։ Սա դարձել է արդեն իշխող կուսակցության համար գործունեության առանցք եւ նրանք բացառապես առաջնորդվում են այդ սկզբունքով։ Կարծեք թե ինչ որ պահից Հայկ Մարությանը սկսել է չանել այն, ինչ որ ցանկացել կամ ակնկալել է իշխող ուժը։
Իսկ շրջանը պատրաստում Հայկ Մարությանի նկարով շապիկներ հագնեք, ասեք մենք բոլորս Հայկ Մարության ենք ցույցեր անել իր համար, բայց ամեն դեպքում որպես ընդդիմություն ձեր աջակցությունը ինչ որ կերպ հայտնելու եք այս ուղակի գործընթացը անընդունելի համարելով։ Այս հարցազրույցը կարող եք համարել առաջին հերթին այդ քայլերից մեկը, որովհետև ես ասացի, որ դա տապարտելի է, որ իշխանությունը իրեն չի ենթարկվողների նկատմամբ իրականացնում է քաղաքական ռեպրեսիաներ, սա անընդունելի է ինչպես ընդդիմության համար, այնպես էլ ընդհանրապես քաղաքակիրթ մարդկության համար, և պետք է ասենք, որ ընդդիմությունը բնականաբար որևէ ձևով իր վերաբերմունքը կշարունակի արտահայտել մերժողական վերաբերմունքը իշխանության այս պահվածքի նկատմամբ, բայց ես ինքս չեմ հագնի շապիկ։ Իսկ ես գուլիսային հարցը ճիշտ հասկացա դրա մասին, եւ որ վերջին շարքերը դեր մարդուչեն դեկտեմբերը թողնես, թողնես, չէ՞ կհեռացնես։ Ես այդպիսի տեղեկություն ունեի եւ շատ հետաքրքիր ձևով համընկավ այդ տեղեկությունը իրադարձությունների հետ, որ հենց դեկտեմբերի կեսերից սկսեց արդեն բռնաճնշումները, ընդ որում եթե նկատենք, որ այդ բռնաճնշումները մեկնար կտրվեց Նիկոլ Փաշինյանին պատկանող, նրա ընտանիքին պատկանող հայկական ժամանակի հայտնի հրապարակումից հետո, երբ որ հրապարակվեց, որ նա անթույլատրելի հանդիպումներ է ունեցել ինչ որ գեներալների հետ եւ նրանք շեղել են Հայկ Մարությանին հեղափոխական ուղուց։ Ես ասացի պայմանավորվածությունը։ Հա, չեմ կարող, ես այլ քաղաքական նրա նպատակների մասին տեղյակ չեմ կարող ասել։ Ձեր խմբակցությունից դուրս եկավ, բայց մանդատը բաց չդրեց Իշխան Զաքարյանը, ինչով էր սա պայմանավորված, վաղուց այդ մասին խոսում էր, եւ արդյոք խմբակցության ներսում խնդիրներ կան, որ նա այդպես վարվեց։ Խմբակցության ներսում խնդիրներ չկան, Իշխան Զաքարյանը եղել եւ շարունակում է մնալ իմ ընկերը եւ գործընկերը, եւ այդպես մենք ընկալում ենք նրան, անկախ նրանից, որ ինչ որոշում է կայացրել, եւ ինչ վերաբերում է պատճառներին հեռանալու, կարծում եմ, որ բավականին մանրամասն իր հայտարարության մեջ նա խոսել է այդ մասով, եւ լրացուցիչ պարզաբանման եւ լրացուցիչ վերընթերցման կարիք կարծում եմ չկա։ Առաջիկայում պարոն Զաքարյանը կարծեմ Մոսկվայում է, կվերադառնա, կարող եք ձեր հարցերը ուղղել, մենք իրեն ված չենք վերաբերվում, ինչպես եւ ակնկալվում էր։ Ուրեմն որ դուք եք եկ պատրաստվում։ Ես պատասխանել եմ Ռիփսի Մեջան անդադ նույն բանի մասին։ Ես ճեպազրույցների ժամանակ ես ներկայացա որպես պատիվ ունեմ խմբակցության ներկայացուցիչ, եւ դա լավագույն պատասխանն էր ձեր հարցին։ Անցնենք անդրադառնանք նաեւ Արիևի երեկվա հայտարարությանը, որը նա տվել էր իսպանական պարբերականին, այնտեղ հստակ նշում էր, որ գերիները մտավախություն ունի, այդպես էր նշել, որ եթե գերիները վերադառնան Հայաստան, այնտեղ նրանց խոշտակումների կարը կենթարկեն եւ այլն։ Այս մասով դուք ինչ կարող եք ասել, ու որտեղ է մեր թերացումը, որ թշնամական երկրի ղեկավարը կարող է նման հայտարարություններ անել։ Այն, որ թշնամական երկիրը կօգտվեր Հայաստանի իշխանությունների բառապաշարից, գործելավոճից, մենք դրա մասին բազմիցս հուշացրել ենք, բազմիցս, եւ ասել ենք, որ ձեր խոսքերը կարող են օգտագործվել մեր երկրի դեմ, ընդ որում ոչ միայն հարևան երկրի կողմից, այլ միջազգային ատյաններում, եւ կյանքը ցույց է տալիս, որ հերթով իրականանում են ցավոք սրտի մեր այդ բոլոր նախազգուշացումները և կանխատեսումները։ Շատ տգեղ և շատ վատ բան է տեղի ունեցել, երբ որ Ալիևը արդեն մեր գերիներին փորձում է վախեցնել Նիկոլ Փաշինյանի խոսքերով, և ըստ էության ցույց է տալիս, որ եթե հիմա ինքը բաց թողի գերիներին, գալու է այստեղ մենք բռնենք, խոշտանգենք, չգիտեմ, ինչ վերաբերմունք ցույց տանք, սա ամենավատ բանն էր, որ կարող էր տեղի ունենալ, և սրանից հետո պիտի գործող իշխանությունը, ես չգիտեմ ինչ պիտի անի, որ այս սխալը լրացնի, այս բացը լրացնի, բայց այն, որ ըստ էության ցուցաբերվել է պետական անգործություն, սա կարող եմ արձանագրել, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրության իմպերատիվ պահանջն է, որ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պետք է իրավունքները պաշտպանի, անկախ նրանից, որտեղ են, ինչ հանգամանքներում են գերեվարվել, ինչ հանգամանքներում որտեղ են հայտնվել, Հայաստանը պետք է տեր կանգնի իր քաղաքացուն, և հիմա ստացվում է, որ Հայաստանի իշխանությունը հրաժարվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, սա աբսուրդ է, և սա անգործ
գործության, սա պաշտոնական անփութության, անպատասխանատվության ամենավառ դրսևորումն է։ Սա կարող է պատճառ հանդիսանալ, որպես հետագայի միջազգային կառույցները այդպես շահագրգռված չլինեն երիների նաև վերադառնալու աջակցությանը ցույց տան Հայաստանը։ Բնականաբար սա կարող է անվերջ օգտագործվել Հայաստանի Հանրապետության դեմ, եւ ուզում եմ ձեզ ասել, որ այս ընթացքում օրինակ ինքս էլ մեր հանձնաժողովով, որպես հանձնաժողովի նախագահ, բազմիցս նամակներ եմ ուղարկում իմ միջազգային գործընկերներին եւ նրանց ուշադրությունն եմ հրավիրում գերիների առկայության, սահմանային բնակիչների իրավունքների ոտնահարման դեպքերի վրա, բայց ամեն անգամ մենք ստանում ենք ապտակ, ոչ թե դրսից, այլ ներսից։ Գերիների մասով ստանում ենք պատասխան, որ գերիները հանցագործ են, դեռ իրենք պիտի մենք պիտի քնության առարկա դարձնենք, տեսնենք ինչ հանգամանքներ ունենել գերի, եւ ստանում են պատասխան ազգային ժողովի ամբիոնից, որ այս տարածքները, որտեղ որ ադրբեջանցիները հիմա եկել են, ներխուժել են ամենայն դեպս մեր տարածք, նրանք ադրբեջանական են, թե որ հիմքով, ինչ փաստաթղթով, ինչ քարտեզի հիման վրա, ինչ իրավաբանական ուժ ունեն այդ փաստաթղթերը, որովևէ մեկը չգիտի, բայց կա բարձրաձայնում, որ դրանք ադրբեջանական են, եւ այդ բոլոր փաստարկներն ու բարձրաձայնումները օգտագործվում են մեր դեմ, եւ դրա համար շատ դեպքերում մեր կողմից ուղարկված բազմաթիվ նամակներ մնում են անպատասխան։ Դառնանք նաև Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, գիտենք, որ բանագնացներ են գնալու, երկխոսություն է ստեղծվելու, եւ նաև խոսում է Ռուբեն Ռուբինյանի անունը, որ Հայաստանի կողմից նա է ներկայացնելու, դուք ի՞նչ տեղեկություն եք այս առումով, եւ արդյոք հիմա ճիշտ ժամանակն է այս գործընթացը սկսելու համար։ Գիտեք, հայ-թուրքական հարաբերությունների մերձեցումը կամ ընդհանրապես այդ հարաբերությունների ստեղծումը կամ վերագտնումը շատ բարդ ու բազմաշերտ է, որովհետեւ մենք դրանք զարգացնելուց առաջ պիտի մեր անվտանգային միջավայրը ապահովենք։ Սկսած պարենային անվտանգությունից, որ օրինակ մենք չգիտենք վաղը մեր գյուղատնտեսությունը ինչ ծավալներ է ունենալու, եւ արդյոք թուրքական լոլիկը օրինակ չի ողողելու հայկական շուկան եւ Հայաստանում հրաժարվեն գյուղատնտեսության այդ ճյուղից։ Սա օրինակ է, եւ այդպիսի օրինակները բազմաթիվ են, այսինքն մենք սկսած անվտանգային պարենային անվտանգությունից վերջացած տնտեսական անվտանգությամբ, գյուղատնտեսական անվտանգությամբ, մենք պիտի այդ բոլոր ծրագրերը մշակած լինենք եւ պիտի մենք պատրաստ լինենք այդ ռիսկերին։ Իսկ ինչ է տեղի ունեցել, ինչ քայլեր են իրականացվել, ինչպես են այդ ռիսկերը չեզոքացվել, որևէ մեկին հայտնի չի։ Ամենայն դեպս հանրային դիսկուրսում ես այդպիսի բան չեմ տեսել, իշխանության քայլերի մեջ այդպիսի բան չեմ տեսել, եւ ստացվում է, որ հախուռն մենք հարաբերություններ ենք ձևավորում Թուրքիայի հետ, շատ լավ հասկանալով եւ շատ լավ կանխատեսելով, որ նրանք մեզ կարող են բոլոր իմաստներով կլանել, բոլոր տնտեսականից սկսած, եւ ինչ ենք մենք արել դրան հակառակ կամ հակընդեմ, որևէ, այսպես ասեմ, լավատեսական ես հիմք չունեմ որևէ պրոցեսի նկատմամբ։